Oh,
Հիսուսը ծորը բարի է եւ վստահ եմ որ բոլորս էլ փոփոխություն տեսանք այսօր եկեղեցում որովհետեւ Աստուծո նախախնամության այսօր մեզ հյուրավար այցելում են քաջ Արցախի քաջ առաջնորդը Պարգև Արքեպիսկոպոս Մարտիրոսյան որը գիտենք որ ամեն տարի գողապահության տոնի առիթով մեզ այցելում է մեր համայն ֆինանսական եւ հոգեոր օգնությունը բերել քաջն Արցախ։ Որը բոլորս գիտենք, սիրելիներ, թե ինչպիսի դժվարություններից անցավ Արցախ աշխարհը եւ դեռևս անցնում է այդ նույն դժվարություններով, որովհետեւ այդ դժվարությունները դեռևս առկա են, որոնք արդյունք են երկար տարիների պատերազմի։ Եվ այսօր մեր պատահականությունը եւ հստակ որ ձեզանից ամեն մեկը գողապահության օրը իր չափով այդ մասնակցեց։ Սակայն նաև ոչ մի անեն, որ միայն այդ օրը չլինի մեր մասնակցությունը Արցախ աշխարհին։ Ես ուրախ եմ, որ ամեն անգամ, երբ որ մեր երիտասարդներին տանում եմ հայրենիք, Արցախ աշխարհ այս ընդցան ժամանակ հանդիպում ենք սրբազանորը եւ իր խոսքով, իր հոգեոր պատմամբ նաև ողջունում եմ մեր երիտասարդներին եւ երբ որ վերադառնում եմ, հասկանում եմ, որ իրենցից մեկ կարևոր մասը ողացին Արցախ Եվ այս է մեր նպատակը, որ ամեն մի հայ, կարևոր չէ որտեղից է եկել, կարևոր չէ որտեղ է ապրում, կապը ունենա հայրենիքի հետ, կապը ունենա Արցախ աշխարհի հետ։ Այսօր ուրախ ենք, որ մեզ մոտ է սրբազան հայրը եւ նաեւ մի հոգեոր պատմություն պիտի բերի եւ մեր հոգեոր կյանքը ավելի պիտի զարգանա իր վերած պատմությամբ։ Սակայն բացի սրբազան հոր այստեղ ներկաների լինելուն ունենք նաև մի ուրիշ առաջնորդ կա, շատերը գիտեն, շատերը հետևեցին մեր քրտիկների, որ բաժանվեց մեր համայնքում, նորից Արցախի հետ կապված։ Ամեն անգամ նաև մենք որ Արցախ ենք գնում, Շուշվա ամենակրկիչ եկեղեցին են այցելում, որ շատերին ծանոթ է որպես հազանչեցոց եկեղեցի։ Հրաշալի իշխանություն է եւ որ ամենակարևորն է ժողովրդի կենտրոնն է, որտեղ հավատացյալները հավատում են եւ ինչպես որ մենք ամենք իրար այստը, այնտեղ է դարձնում են իրական կենթանի մարմինը մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի։ Տարիներ առաջ, ավելի ճիշտ 1831 թվականին մեծահարուստ մեկը ավետարան է նվիրում արծաթապատ կազմով այս եկեղեցու։ Սակայն գիտենք, թե մեզ պատմությունը ինչ առաջընկալները պատմեց, գիտենք, որ Շուշին հայատափվեց, սակայն մեր քաջալի զինվորների ձեռքով նորից վերադարձվեց իր տիրոջ հայրին։ Սակայն այն տարիները, որոնց ընթացքին այնտեղ իշխում էին ադրբեջանցիները, թալանվեցին մեր բոլոր եկեղեցիները, թալանվեցին մեր բոլոր մշակութային կենտրոնները։ Եվ այդ թալանի ժամանակ նաև գողացվեց մի ավետարան, որի մասին ձեզ ասացի, որ 15-րդ դարի սկզբի տպագրվեց, արծաթապատվեց եւ նվիրվեց այս եկեղեցուն։ Աստուծո նախախնամության երկար ճանապարհ անցնելով այս ավետարանը հայտնվում է Պարսկաստանում, 1000 կիլոմետր հեռու իր տնից, Ղազանչեցոց եկեղեցուց։ Սակայն ինչու նախախնամության Աստուծով, որովհետև վերջապես այս ավետարանը եկավ հավատացյալ հայոթու ձեռքը, նրանք փորձեցին վաճառել պարսիկները, սակայն այս մարդը տեսավ, որ ինչ արժեք ունի այս գիրքը, որտեղից է եկել, եւ իր կարելին արեց, որպեսզի այս գիրքը, ավետարանը, սուրբ գիրքը անարժան ձեռքերի մեջ չմնա։ Գնեց, տարիներ շարունակ պահեց, պահպանեց, մեծ դժվարությամբ բերեց Միացյալ Նահանգների հետ։ Այստեղ էլ երկար տարիներ փորձեց, որ վերադարձնի ավետարանը իր տուն Ղազանչեցոց եկեղեցի, սուրբ ամենակրկիչ եկեղեցի։ Եվ երկու շաբաթներ առաջ ինձ մոտեցավ, վերհայր, նման բան կա, ասացի, որ ամենահարմար ժամանակն է, որովհետև
nai I hetani yev dni pasni ishtuna sur pamena perkich azanche sotsiyetsi aisor at avetarana mez mot e yev ay havadatsyal amora vor perkets aisor gilka aisor mesete mer tsuxi antamnern en yev dikin gabi yev siranush te galistanyaner yev avetarana aisham nersoveli yekevetsi yev bolores en hnaravorutyun unenan պատարակի վերջավորության երկրպագել Սուրբ գրոց և համբուրել Սուրբ ավետարանը։ Այս պիտի խնդրեմ ոտքի է։ Երբ ուրախներ շարականի հնչողության բավոտքի ներքո ներս բերենք Սուրբ ավետարանը, որ պիտի վերադառնալ ասանչեցոց եկեղեցի։ Այսօր այդ առանը հանչիս տեսանք այդ բանաբան այսօր այդ առանի մեջ, ավելի ու նախացավ, որ այդ ու չիշտ ընտանք։
Հետո պատերազմ եկավ, հետո հետ պատերազմ դարիներն են,
բացվեն դահի տարմանին։ Մեր հավատքով, մեր համանությամբ և երազանքով և հասնելի կաջողությանց։ Այսօր մենք աշխարհի դռներն ենք ցեցում։ Ռոդայլանդ, Կալիֆոռնիա, Ավստրալիայի նոր վերստահակ ցեցի ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախություն։ Այո, դռներ զանգեց։ Մենք 35 դռներ սկսեցինք զանգել դիմել աշխարհի սկսեց աստիճանաբար 74 թվականից ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Պիտի հետապնդել, սարել, նայել, լուսնել, հետ է հողական ձևով, անձանցրուտ կերպով, առանց հոգիտու, առանց ուսարդվել, այն ժամանակ կանցնի մեր նպատակների։ Նայել, այստերի համար կանգել, կամենում է չէ ունենալ իր համար հայոց եկեղեցի։ Ունենում է չէ, կամաց-կամաց այս ջերմիկ եկեղեցին արտաքնապես, ներքնապես վերածվելու է կատարյալ տիպիկ հայկական եկեղեցի։ Չնայած այսպես էլ շատ է, շատ ջերմ եկեղեցի։ Երբ է անկեղծ հաղորդել այստեղ չէ։ Ամեն մի երազանք, որ մաքրում է նպատակ իր տեղ, ուրեմն մենք հայրս, ինչպես գալասադյանների օրինակով այս ընտանիքի, որ իրենց բարեպաշտության միշտ էլ տարբերվել են շատերից, աստվածել իրենց բարեպաշտության համար առանձնաշնորհ տվեց իրենց, իրենց ձեռքերով հայտնաբերել է ձեր ցուցաբերանը և վերադարձնում է իր իսկական բնորանը, իր տունը։ Պատկերացնում ենք մենք դիտանենք Շուշի, գիրակյուր հավատացյալների, իշխանավորների, ծիլորների պիտի հավաքենք, այսպես հանդիսավոր կերպով պիտի ներս մտցնենք այդ արդարանը սուղ խորանի վեր։ Ինչ ուրախություն պիտի լինի ամբողջ Արցախ ժողովրդի համար, շուշեցիների համար, որքան գոտեմբնդիչ պիտի լինի դա, Աստված մեզ չի մոռացել, Աստված մեզ է դա, մեր սրբությունը մեր կրերի և պարկերի միջոցում ետ է բերում։ Սա մինոր զորություն է, մինոր օրդություն է, որ պիտի ձեր շնորհիվ միջնի Արցախ աշխարհի վրա։ Ինչ կնշանակի, մենք ևս Աստծո մինոր հաջողության պիտի հասնենք։ Դա հաստատ է, այս նշանները ունեն իրենց լավ հետևանքներ։ Այնպես որ սիմենի հատկապես, Պարկասում և շնորհակալ եմ այս հարիտից, որ այսօր միասին, մենք այս որախ հարիտին ենք, ավետարանի ծայմանը իր հին տիրոչը հասցել է միջ։ Ձերը սիրելի, իմ սիրելի շատ սիրելի այդ մեկիցներ, հայորդիներ, մախում եմ, զորավոր ավորդներ հնչեցնենք այս իսկապես շատ ջերմ, շատ զորավոր եկերեց։ Սանձերը զենք է դարնա, ահոգեք, անձանցրուտ կերպով, հետապովեք ձեր ահոգներում ամենը լավակում են, ամենը չշտանի թարգական երազատները, միջեր գիլիկ է, միջեր ուշ, վան է, զրում, հաս և այն այս ամենը իրականությանը ոչ կերպով։ Շատ չի նմաց, բայց հող վերադարձները աստված կա, դա բավական չէ։ Մենք իր հոգիները դիմար ենք, պիտի ստեղծենք կատարյալ հայկական միաբանություն, ամեն մի հայ համար մեր սիրտը պիտի ծանի, եթե չէ, ուրեմն լավ հայ չէ, ուրեմն ընդհանրապես հայ չէ, վայրագին, սա է ուզում ենք, մեր սրտերը հոգիները մարդան, կատարյալ միաբանությանը հասնանք, հոգով դրան հասնանք, բոլոր մնացած հարցերը ինքնաբերաբար լուծելու է, որպեսզի համոզում ձեզ սկիմանացնեմ, որ այնտեղ կա, որ անկախտելի է, մի ֆիզիկա որ եկա, մագնիսը դուրս երկաթի վրա է կաշտ, չի փոխում այդ օրենքը։ Եվ որ ինձ նշանակեցին Արցախի տեղաշնորհ, եւ որ դա կարողանա բլոկադայի շրջափակման մեջ մեր հավատացյալները մեր ժողովուրդ ասում են,
Yet,